Դուք Միքայել, ստեղ 46-ամյա Միքայել Բալասանյանը պատմում է, օրեր են տևել մինչև 8 հոգանոց ընտանիքով Լեռնային Ղարաբաղի Մարտունու շրջանի Սպիտակաշեն գյուղից հասել են Հրազդան և բարեկամների տանը հանգրվանելուց հետո կարողացել են քաղաքի ծայրամասում գտնվող բազմաբնակարան շենքի վերջին հարկում գտնել խարխուլ երկու սենյականոցը։ Ուզում ենք մի փոքր կարգի բերենք, որ կարողանանք էլ մեջ ապրենք, քիչ չենք։ Ուչուն չեն կար, ուչուն չո, որ կարողանանք բանի, զուգարանը բանը չկա, ուզում ենք միատ կարգի բերենք, արեն փոքր ռեմոնտանենք, լամատնենք, մեջ ապրենք, էլ է, ուրիշ ճար չկա, տենց պիտի անենք։ Գյուղում մեծ տնտեսություն ունեին, լավ տուն, ասաց 2020 թվականի պատերազմից հետո նոր էին վերանորոգել, բայց հասցրեցին ընդամենը մեկ օր ապրել։ Հետո սկսվեց նոր պատերազմը և բռնեցին գաղտի ճամփան, թողնելով ամեն ինչ։ Ահա, վեկանենք, որ երկու ընտանիքով ապրենք, էլ մա այդքան չենք կարող, մենք տուն առնենք, որ ամեն մեկից մի հատ տուն լինի ես եմ։ Մեկն էլ է հերիք, ոչ, լաթո մի քիչ յոլա կետանք, մինչև տենանք ինչ ենք անում, էլ մինչև մի գործամործա ճարենք, սկսենք էլ, արդեն սկսենք ապրելու, ոնց ջոկում եմ, արա, ստեղ ենք մնալու, ստեղ ես մեզ ուրիշ տեղ չունենք մնալու։ Դժվարացավ ասել, երբ կարողանան ավարտել բնակարանի վերանորոգումը, գումարի հարց է։ Կառավարությունը ասում է, որ 100 000 պիտի տա, հետո ինչ-որ տանվարձի գումարներ տա։ Հա, այդ 100 000-ը միանվակ տամատալիս է, հետո 6 ամիս 50 000 տալով ավոնց կոմունը պենի, վարձի, արով տանքելի կարողանանք։ Ինչ եք մտածում, այդ գումարը հերիք կանիքը բավականացնի ես վերանորոգումը անելու համար, օրինակ ստեղ։ Չէ, դրանով ես ոս կարամ ես քանը ռեմոնտանը, դա անջախ կոմունալ բանի փող ես տալիս, եթե գործդ էլ չլինի, պարզավոր, ոչ մի բան չես կարա ստանես։ Դե, 8 հոգով եկանք, Ստեփանակերտից դուրս եկանք, 8 հոգով, երկու ավտոյով։ 15-ամյա Մարատը մտածում է հորն օգնելու մասին, ասաց իրաց սպորտաձևով սամբոյով զբաղվել այլևս չի կարող, քանի որ ընտանիքի համար բարդ է շաբաթը մի քանի անգամ իրեն հասցնել Երևան։ Հրազդանում համապատասխան դպրոց չկա, ցանկանում է վարսավիր դառնալ։ Վարսավիրական սովորեմ 3 ամիս։ Հետո ստեղ գործ կկարողանաս գտնես։ Հա, այդ նույն գործը ստեղ կարամ ես անեմ, որսավոր եմ 3 ամիս, ես իրա այդ որ խոսացել եմ, ասես կարաս մի ամիս, բայց 3 ամիսը սերցևի կատնա, որ բեկալ եմ։ Ես այն ես մեկն էլ կողնին այսի։ Ընտանիքի հոգսը թեթևացնելու մասին է մտածում նաև Մարատի քույրը, Մարիամը, Լեռնային Ղարաբաղում ուսանող էր Շուշիի տեխնոլոգիական համալսարանում։ Համալսարանն այժմ Երևանում է, սակայն խնդիրը միայն ամենօր մայրաքաղաք հասնելը չէ։ Տարեկան ուսման վարձը 240 000 դրամ է։ Ու ես պիտի ամենօր քինեմ կյամ Հրազդանից, ու դա իմ համար խնդիր է, քանի որ ես դեռ պետք է մի տարի էլ ուսման վարձ տամ, բայց դեռ աշխատանք բան չունենք ստեղ, դրա համար դեռ խնդիր է էլի։ Եթե մեզ ասեն, որ օրինակ ուսումը կլինի անվճար արցախցիների համար, ես մեծ սիրով կշարունակեմ։ Հայաստանի կառավարության տվյալներով հիշեցնենք, Լեռնային Ղարաբաղի տեղահանվել ու հաշված օրերի ընթացքում Հայաստան են հասել մոտ 100,600 մարդ, նրանց շուրջ 1/3-ը հանգրվանել է Երևանում, հաջորդը Կոտայքի մարզն է, ուրջ բնակություն են հաստատել Լեռնային Ղարաբաղի ավելի քան 22,000 հայեր, որոնց մեծ մասը Հրազդան քաղաքում են։ Ամերիկայի ձայնի հետ զրույցում տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարար Վաչե Տերտերյանը փոխանցեց, որ կառավարության ջանքերով մոտ 50 000 հոգի ժամանակավոր կացարան են գտել հյուրանոցներում, մեծ ու փոքր հյուրատներում, հիմնականում մարզերում գտնվող տարաբնույթ կեցավայրերում և այլն։ Գաղթացների մյուս մասը նախընտրել է բնակություն հաստատել հարազատների մոտ։ Այս պահին մենք արդեն իսկ հատկացրել ենք մարզպետարաններին երկու որոշումներով 360 միլիոն և 600 միլիոն, ու 960 միլիոն մենք մարզպետարաններին գումար ենք հատկացրել առաջին անհրաժեշտության կարիքները և, այսպես ասենք,
Force majorային ինչ որ խնդիրներ լուծելու, որովհետև ի հավելումն Լեռնային Ղարաբաղից տեղահանված յուրաքանչյուրանձի կառավարությունը հատկացրել է միանվագ 100,000 դրամ, նաև յուրաքանչյուր ոք կստանա ամսական ևս 50,000 դրամ բնակվարձի ու կոմունալ վճարների համար։ Այս ծրագրի ժամկետը առնվազն կես տարի է, սակայն ինչպես վստահեցրեց Տերտերյանը, միանշանակ է, որ ժամկետի ավարտից հետո կառավարությունը շարունակելու է իր աջակցության ծրագիրը։ Ինչ վերաբերում է տեղահանվածների տան հարցի լուծմանը, փոխնախարարը տեղեկացրեց, ներկայում կառավարությունում քննարկում են մի քանի տարբերակ։ Սկսած նրանից, որ հիմա մենք ունենք շատ առաջարկություններ, ենթադրենք բնակարանաշինության, մենք ունենք գործիքներ օժանդակության, հիպոթեքային վարկերի, էլի շատ ու շատ սխեմաներ կան, ես ձեզ վստահեցնում եմ, որ հիմա շատ ակտիվ այդ հարցերը քննարկում են, որովհետև մենք շատ լավ հասկանում ենք, որ ժամանակը շատ երկար չի։ Պարզ մարդիկ նույնպես ձգտում են օգնել։ Սոնա Ղևոնդյանը Տավուշի մարզի Տավուշ գյուղից է, ներկայում ապրում ու աշխատում է Երևանում։ Պատմեց, որ Լեռնային Ղարաբաղից տեղահանված արդեն 7 ընտանիք են տեղավորել ինձ գյուղում։ Տներն անվճար են հատկացնում պայմանով, որ ընտանիքները ապրեն ու արարեն համայնքում։ Հաստատեն տեղում։ Մենք էլ ենք ուզում, որ մեր գյուղում բնակություն հաստատեն այն մարդիկ, ովքեր ավելի շատ երկրի տնտեսությունն են ուզում նպաստեն ու զարգացնեն, որտեղ հիմա այն ընտանիքները, ովքեր որ բնակվում են Տավուշում, արդեն իսկ աշխատանքի են անցել տեղում, արդեն իսկ զբաղվում են գյուղատնտեսությամբ։ Սոնայի խոսքով իրենց նախաձեռնության մասին տեղեկությունն աստիճանաբար տարածվում է և նոր ընտանիքներ են պատրաստվում տեղափոխվել Տավուշ գյուղ և հարակից համայնքներ։ Սարգիս Հարությունյան, Ամերիկայի ձայնի համար, Հրազդան, Երևան։